քանի որ հարցեր տալու հնարավորություն չունեի, այս հնարավորությունը ուզում եմ օգտագործել շատ կարևոր մի հարցի վերաբերյալ ձեր ուշադրությունը հրավիրելու եւ նաեւ համատեղ լուծումներ գտնելու։ Շատ եմ լինում քրեակատարողական հիմնարկներում եւ վերջերս մի դեպքի ականատես եղա, երբ որ քրեակատարողական հիմնարկում գտնվող անձիկ հետեւյալ հարցը բարձրացրեցին, ուրեմն տուգանվել էին տեսախցիկներով եւ այդ տուգանքի չվճարման կամ ուշացման պատճառով մարդիկ հայտնվել էին քրեակատարողական հիմնարկում։ Ես ուզում եմ մի հատ պարզաբանող ձեզ հարց տամ։ Ինչ դեպքերով է պայմանավորված կամ մարդը ինչ, ասինքն մարդը, որ մինչև այդ որևէ հանցագործություն չի կատարել, որևէ մի դատվածություն կամ որևէ մի խնդիր չունի, ինչի համար պիտի այդ թեմայով հայտնվի քրեակատարողական հիմնարկում։ Ես կխնդրեմ այդ հարցին պատասխանեք, անչափ կարևոր է եւ ձեր պարզաբանումներն եմ ուզում լսեմ, որովհետեւ եթե պարզվի, որ նման դեպքերում մարդիկ հայտնվում են քրեակատարողական հիմնարկում, դա լուրջ մտահոգության առարկա, որովհետեւ գիտենք, որ եթե մարդ հայտնվում է քրեակատարողական հիմնարկում ամիսներով, պարզ է, չէ, որ այդ մարդու հոգեբանության վրա դա լուրջ ազդեցություն է ունենում։ Շնորհակալ եմ։